Ի՞նչ կանեիք, եթե իմանայիք, որ հնդկացիների սարսափազդու հեքիաթները իրական են։ Դարեր շարունակ Պայուտե ցեղը պատմում է շիկահեր հսկաների մասին, ովքեր որսում էին մարդկանց։ Բոլորը կարծում էին, թե սա ուղղակի առասպել է, մինչև 1911 թվականին Նևադայի Լավելոք քարանձավում հայտնաբերվեցին առաջին մումիաները։ Հնագետները ցնցված էին։ Նրանք գտան կմախքներ, որոնց հասակը գերազանցում էր 2.5 մետրը, բայց ամենատարօրինակը նրանց վառ շիկակարմիր մազերն էին։ Ինչպե՞ս կարող էին նման մարդիկ ապրել Ամերիկայում հազարավոր տարիներ առաջ, եթե գիտությունը պնդում է, որ այնտեղ միայն տեղաբնիկ հնդկացիներն էին։ Այնտեղ հայտնաբերված հսկայական սանդալներն ու արտեֆակտները վկայում են մի քաղաքակրթության մասին, որը պաշտոնական պատմության մեջ տեղ չունի։ Ինչու են այս գտածոների մեծ մասն այսօր փակված թանգարանների նկուղներում եւ հասանելի չեն հանրությանը։ Արդյոք մենք պատրաստ ենք ընդունել, որ մեր մոլորակի տերերը մի ժամանակ եղել են բոլորովին այլ արարածներ։